Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ավո ջան, էն մի եղբորդ տղային փրկելու համար գումար չտվեցիր, գոնե էս մյուսի համար տուր, էդպես մեղքդ կքավես, գոնե կարժանանաս պապիի ներմանը», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ավոն հենց սկզբից էլ Հունանի ընտանիքից վրեժ լուծելու համար է մտել իրենց ընտանիք ու արդեն ֆակտ երևում է՝ աղբոր վրեժը հանելու է։ Ավոն պիտի մի ձև մեղքերը քավի ու վճարի գումարը։ Չեմ հասկանում, այ պապիկ, ավելի լավ կլիներ Ավոյից վերցներ գումարը, քան դրանից։ Իհարկե, պարզ դարձավ, որ Լեոն այդ գումարը չբերեց, բայց ինչպես է տեղի ունենալու Դավիթի վիրահատությունը, կիմանաք շատ շուտով։ Ավո, էն փողը, որ եղբորդ տղու կյանքը փրկելու համար էր, չտվեցիր, հիմա տուր մյուս տղու կյանքը փրկի, Լեոն չպետք է Հունանից գումար վերցնի։ Լեան ընկած է Լեոյի հետևից ու սեր է մուրում, այդ սիրո մեջ սեր չկա, չմտածող, չհասկացող, չհասունացած կապրիզնի երեխա, իսկ Էռնան սիրում է անմոռաց, նրա սերն անմնացորդ է և մաքուր։